մանրովը իեկ է էստեղ անկելա, սերտնա ճակելա։ Արարատի մարզի Սուրենավան համայնքում առավոտյան տեղի ունեցածը ցնցել է բոլորին։ Գյուղում պատմում են, որ թափառող շները դպրոց գնալու ճանապարհին հետապնդել են 7-ամյա ալիկին ու ևս 2 երեխայի, այդ թվում նրա քրոջը։ Երեխաները կարողացել են փախչել, իսկ ալիկը վազելիս սայթակել ընկել է ու մահացել։ Ինք հենց դե պարկած եղել, այնտեղից եկան, ինքը ստեղ ընկած էր, այստեղ։ Հետո իր մաման եկավ, բան, ասեց՝ «Վախ, երեխես, ինչ այդպես բան լսեցինք մենք»։ Քույրնա գնացել կանչեր մայրիկին, որ գա ասում աղբեր ընկելա։ Ստեղով մոտիկա դուռը բաց լինում, այնտեղ ֆուտզալ կա, ֆուտզալի կողքով գնում ենք, այնտեղով մոտիկա լինում։ Հենց հիմա շները վերևն են։ Այսինքն դպրոց չի հասել, մինչև։ Չէ, գնացելա վազելա, այնտեղ մի հատ կապույտ։ Մինչև դպրոց հասնել ընկել են շները հետևից, վազելուց եկելա վախեցելա։ Վախեցելա այնտեղ։ Այնտեղ դուռ կա։ Դպրոց գնալու ճանապարհին հարցակվել են վրեն։ Վախից ասում են սիրտն աճակ երեխա։ Վախից չէ, չի գծե, հարցակվել է վրան, վախենալով հետ են փախը, երեք երեխային էլ է ըստ բանի, հա, հարցակվել է վրան։ Դենց սիրտ ճակել է երեխա մահացը։ Վախից է երեխա։ Սարսափելի է, ուղղակի սարսափելի է։ Մահացած երեխան ապրել է այս շենքում, բակում հավաքվածները սկում են նրա մահը։ Ալիկի հայրը կադրում չերևալու պայմանով մանրամասներ պատմեց մեզ։ Մինչ դա օգնության ժամանելը ինքն ու կինն են հասել դեպքի վայր։ Ես տուն էի, 5 րոպե չկար, որ երեխան տնից ելել էր, հարևան երեխան եկավ, ես պարկած էի, ասեց երեխան, բանա, ալիկը գետին է անցած։ Մայրը գնաց, միջև ես հետևից հելա, հասա, ասեց զանգի շուտ սկոր, ալիկը իրար չի գալի։ Գնացի մոտիկ, տեսնա երեխան աչքերը բաց, այդպես թեթև խրխրացնում է, ես չպատկերացի ուղղակի ինչ այդ բան կատարվում։ Հետո երեխեքից հարցրի ինչն է պատճառը եղել, ասին կարճ ճանապարհով ուզեցել են դպրոց հետան, հասել այդ կլուբի հետևը, ինչ-որ շներ են հտից ելել, հետևից եկելա վազելով եկելա դե ընկելա, շները լարել են հետևից։ Դուք տարակ եք։ Շտաբ օգնությունը զանգել է, ինքը մի քիչ ուշացավ, ես դրի միջև զոդի մոտ հասցրի, մնդե իրար հանդիպեցինք, ընդ ավտոյի մեջ արդեն ասի, որ օգնեք, նայեն ասին էլ չկա երեխան։ Երեխայի պապն ասում է, շներն են եղել իր թորան մահվան պատճառը։ Երեխին շան ոմակից է փախել, վախությունից։ Ու ընկելա գետինը, երևի սիրտը ճակել է, վաղ արդեն որոշ ու տենանք, սիրտն է ճակել, թե գլուխ կպելա քարին։ Գտենց է եղել շների պատճառով։ Պաստորեն հիմա նենց է գալի մեր երկրում, որ շան կյանքը ավելի թանկ է, քան ստե մարդունը։ Մեր եթե մի հատ շուն մենք խփենք, մեզ էլ անել են դատեն ու գան են, չէ՞։ Հիմա այս մարդուն ով կարա պատասխան տա, կարան հետ տան իր երեխան։ Կարան հետ տան իր երեխան։ Մխկտում ենք, ինչի պատճառով։ Կարան հետ տան։ Շան պատճառով։ Հիմա թե գլուխն է կպեք քարին, թե սիրտն է ճակի այդ երեխու, շների պատճառով էլ է դա։ Նա դու մենք մեր մանկապարտեզի հայատը շների ոմակ է։ Դպրոցի հայատը ծառերի տակ շների ոմակ է։ Այդ հարցը պիտի լուծվի։ Մամուլում նախ տեղեկություններ էին տարածվել, որ երեխան մահացել է շան կծելու հետևանքով։ Ականատեսներն էլ մեզ պատմում էին, որ տղայի սիրտը վախից է կանգառել։ Ըստ պաշտոնական հաղորդագրության թափառող շները հարձակվել են երեխաների վրա, նրանք վազել են, 7-ամյա տղան սայթակել է ընկել, գլուխը հարվածելով ճանապարհի եզրաքարին։ Արարատ բժշկական կենտրոնից ոստիկանությանը հայտնել են, որ երեխան հիվանդանոց է տեղափոխվել արդեն մահացած։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դիակի դատա բժշկական փորձակնության արդյունքները պարզ կլինեն վաղ։ Մահացած տղայի հայրը պատմում է, որ տղայի գլխին տեսանելի վնասվածքներ չեն եղել, արյուն չի եկել։ Եթե խփած են, ի՞նչ իմանա, թե խփած են, միտեղ քնիշնես երեխու տեսեն են, միտեղ հարցուց տղայի վեր քնի, ոչ մի բան չի եղել։ Ես երեխու գլխը աչու ձախ նայեմ, ոչ մի բան չեմ տեսել։ Արյուն չկար։ Չէ։ Սուրենավանի միջնակարգ դպրոցի տնորենը հարցազրույց տալ չհամաձայնեց, ասաց ծանր վիճակում են, ուշքի չեն գալիս կատարվածից։ Տղայի դասվարն էլ խոսելու սիրտ չուներ, ասացին մահացած երեխայի մայրն էլ է դպրոցում աշխատում։ Մինչ Սուրենավանում սկում են 7-ամյա երեխայի մահը, բնակիչներն ահազանգում են։ Կուտակված աղբն է պատճառը, որ գյուղում թափառող շները շատ են։ Բնակիչներից շատերը ստիպված երեխաներին մեքենայով են դպրոց տանում, որպեսզի խուսափեն թափառող շների հետ հանդիպումից, որոնք հավաքվում են հիմնականում մշակույթի տան մոտ դպրոցից քիչ հեռու։ Ձեր մի աչի երկու աչի երևի մի հազարատ գյուղի մեջ են, ժողովրդից շատ են, մեր դաշտերը տասապատիկ շատ են այդ շները, Երևանի շքան շները, ով որ պետքական չի բերում գցում է Սուրենավանի դաշտերը, սաղ Սուրենավանի գյուղը սաղ շները, գիշերով ստեղ մարդ չի կարում քայլի, մենք էլ ենք վախենում, սաղ օրը է դա։
տենց միջադեպեր փաստորեն ասում եք էլի են էլ է շատ է եղել բոլյո մարտիկին գելեն ոտերն են ջարդել հարցակվել են վրները Ամեն ռոպել կան շները, որովհետև ինձ էլ են հարցակվել, ինձ վրենել են հարցակվել շները, ասենք ուշ ժամերին բան, շները հարցակվել են, հիմա երեխեքի պահով բարձրացավ երեխեքին վերեցի, որ ապահով հասնեն տուն։ Երեխաներն էլ ասում են ամեն օր վախով են դպրոց գնում գալիս։ Մենք էլ առավոտյան բարձացանք, էլի շներ կա, շուտ վազեցինք հարձակվողների վրա։ Դուք չեք վախենում առավոտյան դպրոց գնալուց։ Դե շներն են մենակ, էլի։ Հա, շներից, էլի։ Հա, էլի։ Համ ներքևը մի հատ էլ մեծ շուն կա, ինքը չի կծում, բայց այնպես բանը վախենալու է։ Ինչ է անում համայն կապետարանը աղբի և թափարող շների խնդիրը լուծելու համար։ Սուրենավանի վարչական ղեկավար Անի Վարդազարյանը աշխատանքային ժամին տեղում չէր, իսկ համայն կապետարանի մյուս աշխատակիցները հրաժարվեցին առանց նրա իմացության մեզ մեկնաբանություն տալ։